Իրո, բազմ մեհագուլան է, լ փայտախտ ժամուրիա Արմենստանը, Երևանը, լ մալան ուներտիա ժամուրիա Ղարաբաղը ճայինդա, նեհ շարվանը ԵՍԴ բսերկարիա սդրի իտֆակա ԵՍԴ ամլատի մակուլ ազիզի ամեր, պատան խալատ կրին, բ մեդալա դավլատե բլնդիա ժամուրիա Ղարաբաղը ճային, բ ղարար ասերոկե ժամուրիա Ղարաբաղը ճային մակուլ բակո սահակյան, թայբետի բրյարնամե դնվիսարը։ Ես դրեվաբրնա խալա 21-ի ա մակալա նոցսիա, հացա դա կոմարա Ղարաբաղը ճային بهیم دستور در حق خلط این دولت یا کمارا قرابا خاچین با قانون جمهوریت قرابا خاچین بریار دادم نشار پارستان ولید دا جبو مرخواستی و خیدت و بنا روژ آلتنداری سوا 27 سالیا آزایا شوشی و آوکرن اسکر جمهوریت آرتساخ و میدال خزمت لشکری خلط کن اندام اتفاق ازدیه ملتی عزیز عمر بیزو عگید رستم سحید آلیگ احمد ولی خان اونس مراز بدید، بروی خاچی، سیابند مستو، اوسوی اتار، اف بریاریا به هیزه وعده قول کرنه دا. 2019 ساله، چار مه گلانه، ستپاناکر، هجمارا بریاره، این ها 48 آ قول با گساه کن. گرکا بگوتن که او میدال به دست خواه تصمیلی شروان نزدی کرن، نونه رجموریت ارتساخه لرمنستان دا مقول کارلن آویتیسیان. بله گلی تماشوان هجا گلی تماشوان نزید خان تیوی رجا بخیر و خشیوه ام ایرو حاضرن لسفیرت جمهوریت ارتساخ لیریوان دا یعنی لجمهوریت ارمنستان دا کی داره ده در باز کرنه پیشکش کرنه مدالن مرخصیه یعنی که شهر قرباخه دا بشدار بونه تایبتی مدال نافد و مرتکان زرایوتسون به زمان ارمنی و او مدال یعنی به قولت و به اردنه صدر جمهوریت ارساخه معقول باکو سحاکیان حاتیه کرنه و امنها لجم صدر اتفاق ازدی ملتیه مرخص ملت ازدی خیرتکش و جامیر معقول عزیز عمر امنها حاضرن و چند پرسیاره لبکن که چاوا اف پرس ساز بو بله ایرو 2019 ساله یه وانزده ماه گلانه یه ام میوانه وکیل ارتاقه بازار یریوان دا میمان وانانه معنی چیه؟ معنی اول وکی سال 1991 شهر قرباق چاق دست بی بو البته سرکاری من شتاب آمه بو وکی ام پیسد من ازدی سرکاری من شهر قرباخ حضری خانی امچون مکر نشهر نو وان سال و چار سال دا چل دو مریم حتن قرره رمرحی وانا و سر خواب بیرانی نیوانا خارد کم ای رو اوانا راست رحی خواب من تبی منه لی قربی خواب من دور کتنه لی تب ام بیر نو کن کر نیوانا اوانا چکریه تمام سوا براتیا ازدیا ارمنیا کلیه مدلا ازباد کرنه وکی ازدی راسی جی بری ارمنیانه روژا چتنایه روژا تنگاسی ازدی دچن ام دچن کلکا ارمنیان تسکنن وکی دجمن زور پی نکه او آلی که پرسه پرسه دتا او ای رو نو نه خورده ما البت شهر قرم باقی ده ای رو تنه روا کرنه یعنی پریزیدنت قرباخه دا باکو ساکیان دا قولوی اوی شاندی نگاه لازه که اوی درجه اوی دست پی بکن و ارده را اوی پیشکشی وان خورتا کن کشن وکی میرخواستی شهر قرباخه دا حاضر بونه و عمری خواه ندحیب شاندن سوا براتیا ازدیا و ارمنیا لیرو گره که راست بگوتنه البته راستی رنتن دیسا راستیه وکی ازدیا مرخاسی خواه نشاندان دانه ازباد کنه وکی براتیا ارمنیا ازدیا پی کرنا خواه پی خونا خواه نگاه رو خونا عرده آخو قراب آخه حاتی رنگ کرنه پی خونا ازدیا گنه مری چونه نک تنه پیسد مری تنه جمع بونه شتاپا مده بونه
اردیا مدا بونه لی واکی دنی دیسا وقت سیسن مری باشقه دیسا چونه هم گلک گلک چونه نک تاری نگاه وقتی هم بیجن طریقی بیجن هم ارمنیا ازدی ارمنیا گلک بری داشتش همون شرع تبه بونه و پشتا هفته بونه ایرو دیسا حالا هیچ شرع قرباخی خلاص نبی شرع را نگاه پیش داده چه نگاه صدا خورده مه بر حدوده قرباخی سکنی نه بر آذربایجان و را حرو حرو دیسا شهر روانه دینه وله وکی هفته جاره کی دو هفته جاره کی اما سا منی تینه قره منی تینه برین دار کرنه اما شهر را هایه دیچه لیم برزدارن امی بسکنن جهال خراجی امی پروپاگاندن که امی بیشن وکی ورات ارمینیا دیسا امگری حساب کن چه ورات خواه چه خواهی خواه چمکی برا مدنه تا مگله کی پیش داد چه یعنی مشاگوی تا مگله کی پیش داد چه و را در هزمارا مرباد و ارزی جارا پیشن سرکاری ها من دینیا ادهات ناس کرنه چه ها ارزی ملت باشقه ملت ما دکش کرنه پی و را جمعت ارمینیا کمک دارمه جمعت ارمینیا دولت ارمینیا مرش گروه کرده نگاه شیست گونده ایجا درس ایوزی ها دیدن زمان ایوزی که دیدن نگاه هیا گازه تا مه ایوزی خانه اساجی رادیو روژه نیو ساعتکه حسن محمود زمان ایوزی که در بازده که اساجی گله گله درجه مه اداره مه هنه وکی ارمنیستان مجار باش دارمه اما مجاران ها هم گله که رازی نه جمعت ارمینیا دولت ارمینیا وکی کمک داری منه لئی رو و که اما میداران و اردران و پیشکشی اما جهال مدون دوباره دنه ایزباد کرنه دنه عالم پید حسن و که ام که نکا ارمینیان جمعت ارمینیان دولت اوانش قیمت دیده قیمت دیده امیج بردارن مقاط قدر قیمت براتیا ایزیا و ارمینیان بلی گلی تماشوان هجا به طوی مون املا ورا نشان بکن که چوا و ایرو میدال بین داین شروان ازدیا که بشداری شهر قرباخا جایین دابونه طوی مون املا ورا نشان بکن جمعت اما ایرو روشه که قدره روشه که نابه ایرو بسای عز عمر قدره که مزن که یه سوا وان میره وان جا میره و که سوا مرفتایا ملت ازدی و ارمنی او میر او خورد و که چونه بر شر آزایا آرچاخه از عمر ای رو قدره که مزن که یه و که دولت قدر وان جا میره بگره یال دولت ها پیشکشیوان هون، ناویوان هون قدران بگردنه. بر پیشن برا رما شخواه در راه وان به که جان اش دشتا شربه نگریان و اینکه اوانا من بیرانی ساوامه، من مرخاص ساوام ملتمه، ساو ارمنستانه. ایرو ام توپی برا جه نشانگا دولت ها ارتساخه یال ارتساخه دا دولت ارتساخه دا دیسا دا جم سایا عزیز عمر سر عز عمر و اگه او ایرو روشه های که کبش کرنه و اگه او جامر او و اگه برشر ارتساخ آزاردان ایرو یال دولت ارتساخه دا بین کبش کرنه بین قدر کرنه ام زب رازینه اج عز عمر برا خود عمر درش بده دا و اگه دجاتینه ایرو بکار به و اگه قدر وان جامعه را بلند بخوای کرنه به قدر کرنه ام گازی مالا خواهده کن خواهده بده خاطر را نبخواه برا ام هر تم ببن چا بجم مری عدلایی برا شر دنیای تونوه ارتا ارمنستان جمعت ارمنیا و ایزیا ام بخوابتن سوا عدلایی سوا رس سوا درجه باش برا شر دنیای تونوه از اوید خواستم امیرو بلابون او دسپاناتون غاراباغه اج پریزیند غاراباغه باکوسا آلی باکوسا گاندا ارده یا مزن پیشکشمه ایرو دانمه
سایا سر عزی و به عمر و کی اوی ارزه نویسی آقا خورتمه آقا لابکمه چوبنه قراب آقا چایین کرنه شر و کی پیشکش خورت ازجا شروانا بنده ایرو هم توپی ویدره بون مالا غراب آقا ویدره او کرم و کی پیشکش ها مگرتن دانمه زب رازیمه ایج نخگه غراب آقا باقو ساکانجی اصا جی زب رازیمه ایج عیزی آب عمر عیزی آب عمر ازدی که خالصه ساوا آینا دینه خواد ساوا ملت خواد ساوا همون داره عیزی عمر سر خواده زب رازیمه ایج عیزی آب عمر ایرو خورتمه گله خورتمه ایرو میدال استندن سیاونده مستو رستم سحید قلی اوه باغچویان برو گله لابکا ایرو میدال استندن ساوا جفه وانا وکی وانا کربو شر اصای او میدالانا گره بگیشتانا شروانه مه یه ماهیجی گله شروانه مه ایز جهنه جا کنه عزی ها به عمل عرضه بنیسه یه ماهیجی و ارده وانا بندن زب رازینه از ملت مرا خواستم خوش بختواری ملت خوار ازدی ملت ازدی لولو کور ازدی که دوی از ازدی مه خوادم حیران آوی خورتی که وکی طبق ملت مهوه که به ازدی مه خوادم مرازیوی بکه یه دوی از نه ازدی مه خوادم مرازیوی نکه جمعت آمه ایرو شروان غراباغ تو بونه برا به خواستن عز عمر تقدیف که کاغز مدان غراباغ باکو ساکیان او حرکی می میدال که غراب آقی دانه وقتی گل که میدال نکفشن میدال نرسن خواده مگش که جی به هف نکه خواده بکه عدلای هف تو با دنیا لگه دا شر دوت نوین عزی عمر را صحت قوات عمر دوی چرخ راست ساوه ملت دش میشته و ساوه شرباران دش میشته و چه لازم همو درجهش تو وقتا شربانا بیرناکه مریسا گلی که گلی که همه نو ملت میدا گلی که خوشفن او بمبارک دکه میدا لگش کاشی برای بی قضیه و بی نزیه و رهادا تکتنه دش میشون ساوه مال خواه ساوه نفر خواه شهران نوینن دردان نوینن کسران نوینن مالی آوه کشکار راشی ایرو رو که نشان بو بسریا اول عزیز تامویان از دولت غراباغی هنیه میدال میرخواستی سوا شربان می ایزیا ام زب زب رازینه خود ساعت بده اول عزیز تامویان وکی از راستی بیشم ایرو ملت می ایزدیدا ارمنستانه او جامعه را بنا شربان را دش میشته به یکی ما این چقا کاز ما کرد پیچونه ما هنقه یکیش تشتک نده سر تشتکی خینجی آپی عزیز واکی گلکی دشمیش دوه سوا شربانا خواده ساعت قواتی بده ای رو نه لوکا نه شربانا استن میدالا میرخواسی ها اش دولت غرا باقی سریا سرویر ورا باکو سهاکیان بهرامان هایی واکی نه خورت میزیا پارکیواتریل کرد سوا شهر غراباغی هم زب رازینه اش دولت غراباغی جیه هایستانه جوه که قیمت مه شربان ها داده ای رو برا ای پیجه مه خبر داده و که ام سرفنیا سرو خالی دگرن سری خود بلند دگرن چون که لوک مه جی میرخواست مه جی عمر خدا نه خونا خوریتنه و یک ای رو نکاره بیجه مه و که اوا نه دولت آمه من هیجا بری به خبردان دیستا من خبردان و اکی اوا دولت آمه امبرزان سوا دولت عمری خوش بدن خونه خوش بریزن زب رازمه سوا روزه ایروی امیرو برابونه سوا اکی پیشکش شرکارا میداله اون بنده سایا سر از عمر ایرو غرباغ گوزی غرباغ کمیته دستپناتون غرباغ گوزی میکدی وکی هم بینه پیش کش کرنی زب رازینه از خواهجینه پوش ما وکی مکریه شر او همه بسکن حتا خلاصیش وکی شر رو دیست همه تنه شر ایرو پانزده مهی گلانه پریزدنت غراباغ باکو ساکن گازی مکریه سوا میدالا بدامه هم زب رازینه محطانی هنه ملت مه که یکا فلاسکنیه سایا سر عیز عمر ایرو گازی میکرنا وقتی میدالا بدنمه هم زب رازینا ازدی خان تیویجی خیراتی
Արցախի Հանրապետության նախագահ Բաքո Սահակյանի հրամանագրով Հայաստանի Հանրապետության Եզդիների Միության մի խումբ անդամներ Արցախյան պատերազմին ակտիվորեն մասնակցելու համար արժանացել են Արցախի Հանրապետության բարձրագույն պարգևների։ Ընդհանրապես, մենք պետք է անընդհատ շեշտենք և վերհիշենք մեր պատմությունը, որ մեր երկու ժողովուրդները միասին համար պայքար են մղել, շատ դեպքերում նաև ճակատագրական պայքար են մղել մեր ընդհանուր ճշնամիների նկատմամբ։ Բավական է հիշենք Սարդարապատի հայտնի ճակատամարտը, երբ որոշվում է մեր ժողովրդների լինել չլինելու խնդիրը, ես միայն հայ ժողովրդին նկատի չունեմ, որովհետև անհաջողության դեպքում դրանից մեծապես տուժելու էր նաև եզրի ժողովուրդը, որոնք իրենց հայրենիքը ընտրել էին դարեր շարունակ և բնակվում էին մեր հետ միասին մեր ընդհանուր այս հայրենիքում այս օրերում։ Ուսուպ բեկը, Ջանգիր աղան, պատմությունը մեզ հաստել ունի, որ նրանք իրենց հեծյալ գումարտակով մասնակցեցին Սարդարապատի և Վաշապահանի ճակատամարտին իրենց ավանդելով մեր ընդհանուր հաղթանակին։ Եթե չլիներ Սարդարապատը, դժվար էր ասել, թե Հայաստանի հետագա պատմությունը ինչպիսին կլիներ։ Եվ ապրիլյան պատերազմում, Արցախյան պատերազմում Եզդի ժողովուրդը ունեցավ 50-ից ավելի զոհեր, նրանք իրենց կյանքը վերաբերեցին հայրենիքին։ Ապրիլյան պատերազմում մեր եղբայրների հետ միասին, մեր տղաների հետ միասին իրենց կյանքը տվեցին նաև Եզդի ժողովրդի զավակները։ Բավական է հիշել Քյարամ Սլոյանի հերոսությունը, որի ծննդյան օրերս մենք բոլորս միասին նշեցինք։ Այսինքն, մենք ունենք ընդհանուր անձանց ճանապարհ, հայրենիքի համար մղած ընդհանուր պայքար, և այսօր այդ պայքարի մարտիկների գնահատման օրն է նաև։ Ես պատիվ ունեմ Արցախի Հանրապետության նախագահի անունից այսօր իր հանձնարարությամբ այդ պարգևները հանձնելու արժանավորներին։ Նախագահի հրամանագիրը այժմ կընտրենք հրապարակին։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագիրը պարգևատրելու մասին։ Հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում ցուցաբերած արիության ու ղեկավարության համար և հաղթանակի տոնի Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի կազմավորման և Շուշիի ազատագրման 27-րդ տարեդարձերի կապակցությամբ մարտական ծառայություն մեդալով պարգևատրել Հայաստանի Հանրապետության Եզդիների ազգային միության անդամներ Պայզո Ագիթի Բախչոյանին։ Ռուստամ Սայիդի Բրոյանին, Ազիզ Ամարի Թաղոյանին, Արցախի Հանրապետության պրեզիդենտի օպերացիոն կրիկատումը։ Մենք իսկապես հարյա օբյեկտիվ մարդկային ձևով երբեմն ժողովրդի կողմ օգտվել ենք, մեր Հայաստանը համարել ենք նաև մեր հայրենիքը։ Դրա համար մենք անտարբեր չմնացինք մի հերոսանների ես մասնակցելու դերեսին հարավիանում պատերազմում, ինչպես խոսվեց Ջանգիր Արևմտյան սուբյեկտի մասին, մեր առաջնորդները նախկինում ենք, այդպես ասած շատ ջերմ հարաբերության մեջ են եղել և կողմ կողքի կանգնած է եղել ծանրը բոլորը։ Միայն ժամանակ իմ շնորհակալական խոսքում եմ ասելու Մաքոր Սահակյանին, որ նա գնահատել է մեր երիտասարդների մեր այն մարդկանց, որով իրենց առնով ներկեցին Ղարաբաղի ջուր ու հողը։ Եվ այսօր մենք ունեցել ենք 42 զոհեր, ապրիլյան պատերազմի ժամանակ ունեցել ենք Քյարամ Սլոյանին, որում ճշտամիների գլխատեսին։ Այսօր դրանք մեզ հետ են, ես խոնարհում եմ դրանց հիշատակի առան, ինչպես Եզդի, այնպես է հայ այն նահատակների առաջ, որոնք իրենց կյանքը չխնայեցին, հանուն այսօրվա մեր ապագայի
հանուն մեր բարեկամության, հանուն մեր եղբայրության դրանով մենք ապացուցեցինք առավել ևս, որ եզիդները հայ ժողովրդի եղբայրներն են։ Շնորհակալություն այսօր այս առավելության համար, հատկապես մեր դեսպանատան օրհնություն ձեզանից շատ շնորհակալություն արվել։ Անիկ Ահմադի Թամոյանի շնորհակալություն ծառայում հայոց աշխարհին։ Իլհան Յունուսի Խուդոյանի ծառայում հանրապետության Մրազ Վադիմի Կալոյանի Հաչիկի Հասանյանի Սարում ենք հայ եզրի ժողովրդի բարեկամությանը և մեր հայոց աշխարհին։ Սիավան Մուստոյի Սադոյանի Ծառայել եմ հայրենիքիս և պատրաստեմ ծառայելու։ Սիրելի բարեկամներ, ևս մի անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել շնորհավոր եմ նաև պարտերների համար։ Եվ համոզված եմ, որ Աստված մի հարազցել ծանր պահին, եթե սկսվի պատերազմը, մենք դարձյալ միասին պաշտպանելու ենք մեր հայրենիքը, որովհետև հայրենիքից քաղցր ոչինչ չկա։ Հայրենիքն այս սնուցում բոլորիս պահպանում, և մենք պետք է կարողանանք մեր հայրենիքը պահպանել և փոխանցել մեր հաջորդ սերումներին։ Իհարկե, ցանկանամ, որ պարգևատրումները այսուհետ ավելի շատ լինեն խաղաղ աշխատանքի համար, ստեղծագործ աշխատանքի համար, պատվավոր կոչումներ տրվեն, բայց դրա համար նաև մենք պետք է ուժեղ լինենք, ամուր լինենք, միշտ պատրաստ լինենք պատերազմի, որովհետև տարածաշրջանը այդպիսին է, ոչ թե մենք պատերազմ ենք ցանկանում, ոչ մի ժողովուրդ էի պատերազմ չի ցանկանում, ինձ այդպես, համենայն դեպս մեր ժողովուրդը, այս ժողովուրդը, մեր երկրի բոլոր բնակիչները, այդ ու նաև եզդիները, բոլոր խաղաղություն են ուզում, բայց խաղաղության համար նաև պետք է պայքարել, մաքարել ու միշտ պատրաստ լինել հայրենիքի սահմանները պաշտպանել։ Բոլորի հաջողություն եմ ցանկանում, եթե արտահայտել ցանկացող կա, ասեցեք։ Իսկապես մենք ականատեսում ներկանենք պատմական իրադարձության, ինչու, որովհետև երկրորդ հայկական պետության կողմից Հայաստանաբնակ Եզդի համայնքից այսօր իր հոգի պարգևատրվեց այդ պետության մեդալներով։ Ես հասկանում եմ, որ դրան գերատեսչական պարգևներ են։ Պետական պարգևներ։ Այո, պետական պարգևներ են, իհարկե չի ստվերվում։ Եվ պարոն Թամյանը ճիշտ ասաց, որ իսկապես այսօրվա իրադարձությունն էլ շարունակությունն է մեր այն բարեդրացիական փոխհարաբերությունների, որ գոյություն ունեն դարերի վեր։ Եվ այսօր մենք մեկ անգամի հետ պիտի մի փոքր անդրադարձ կատարենք վերջին 30 տարի առաջ տեղ ունեցած իրադարձությունների, որ պարոն Թամյանի գլխավորությամբ ռազմական գործողությունների սկսման առաջին օրվանից Հայոց մայրաքաղաքում, ավելի ստակ Երևանի պետական համալսարանում ստեղծվեց Եզդիների ազգային շտաբ, ռազմական շտաբ ստեղծվեց, պարոն Թամանի գլխավորության մասնաճյուղն էլ ստեղծվեց Զովունի գյուղում, և պարոն Թամանը կոչով դիմեց, որ Եզդիները իրենց նախնիների ավաններին, ավանդույթներին հավաձայն ոտքի կանգնեն և իզեն գնան դեպի Մարտի դաշտ։
իհարկե ասվեց արդեն մենք քանի զոհ ունենք, որը օրինաչափ է, մենք երբեմն գիտեք պարոն Մելյանիշ կա, մենք հիշում ենք վերջին դեպքերը, հատկապես քարորիա պատերազմ, բայց հավատացեք, ես ինձ թույլ տամ այս բանը ասել, եթե մի փոքր անդրադառնանք 90-ական թվականին, չէ, հավատացեք, քարամից ոչ պակաս հերոս տղաներ զրուեցին, տղաները տեսեք արդեն գլխով դրական նշան են ցույց տալիս, հավատացեք 90-ական թվականներին տղաները զոհվեցին, որ քարամից պակաս հերոսություն չդրսևորեցին, չցուցաբերեցին այդ մարտերի ժամանակ, որոնցից ինք այսօր ամփոփված է Եռաբլուր զինվորական պանթեոնը. Սա շատ խոսում բան է, որ Եռաբլուր պանթեոնում հանգչում է Եզդի ժողովրդի 5 զավակ, որոնցից վերջինը Համլետներ, ով Երևանաբնակեր, մասնակցել էր և 90-ական թվականների մարտերին, և զոհվեց ապրիլյան իրադարձությունների ժամանակ. Հիմա եթե ես ուզենամ անուններ հիշատակել 90-ական թվականների, որ պարոն Թանանի գլխավորությամբ բոլոր հուղարկավորություններին մասնակցեցինք, հավատացեք, բոլորը հերոս տղաներ էին, և բոլորը իսկապես իրենց կյանքը զոհաբերեցին մեր համատեղ անվտանգության համար. Այդուք ասում եք հայ ժողովուրդը պատերազմ չի սիրում, մասնապես խոսիկ, ես կասեմ, որ Հայաստանի ամբողջ ժողովուրդը պատերազմ չի ուզենա, որովհետև չի ուզենա իր զավակներին հանձնել հողի։ Բայց այսօր ես տեսնում եմ մեր տղաներին, որոնց կուրսկը զարդարված է մի քանի, նույնիսկ մի քանի տասնյակ մեդալով, սա հայ ժողովրդի գնահատականն է ոչ միայն այդ անձանց, այլ մեր ամբողջ համայնքի, մեր ամբողջ անցած մի քանի դարերի պատմությանը։ Ես այդպես եմ մտածում, որ գնահատվում է հավուր պատճառը մեր ձեռքը, որ մենք մերժենք հայ ժողովրդին, հայ ժողովուրդը իսկապես այն չի մերժել։ Ձեզ ասեմ նաև հետևյալը, Վազգեն Սարգսյան անվան ռազմական համալսարանը, միլակարծեմ համալսարանը կոչվում, կա մարտավարության լսարան, որը կոչվում է մեր ազգային հերոս Ջանգիրավայի անունով, և այնտեղ տեղադրված են նրա կիսանդրին ու նրա մասին պատմող նյութերը։ Երևանի նոր վարչական շրջանում կա Ջանգիրավայի մեծադիր արձանը, բառացիորեն մեկ տարի առաջ ավան վարչական շրջանում նրա անունով վերաբանակոչվեց մի փողոց։ Մենք ունենք առաջինիս 12-րդ դասարանների Ազես Թամբայանի և ձեր զրուցակցի համաերնակությամբ դպրոցական դասագրքեր, ունենք ամենօրյա 30 րոպեանոց ռադիոծրագիր, և այլ լնասեր կուզի ունենք այն աննախադեպ հնարավորությունները, որ աշխարհի ոչ մի երկրում չունեք, և սա հայ ժողովրդի գնահատականն է, երախտագիտության արտահայտությունն է մեր հարացի նկատմամբ։ Ես անվարան ասեմ, նույնիսկ մեզ ասում են, էլ ինչի կարիք ունեք, հավատացեք, որ մեր կարիքները հոգում են, և այսօր, որ մեր տղաները հպարտությամբ գալիս են, պարգևատրվում են, և ԶԼՄ-ները պիտի տարածեն, որ տեսեք, աշխարհի այս երկրում Եզդիները կանգնացել հայ ժողովրդի կողքը։ Սա շատ բան է ասում, մեր ճակատագիրը իսկապես անկախելիորեն կապված է հայ ժողովրդի հետ։ Ես մեկ անգամ ևս ասում եմ Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության ղեկավարությանը շնորհակալություն, և դա ասված, որ պարգևատորները, այո, լինեն ավելի պարբերական, սա առաջին դեպքն է, երբ որ ողջերն է պարգևատրում, որովհետև զոհված տղաները Լեռնային Ղարաբաղի պարգևներ ունեն, հատկապես ապրիլյան դեպքերից հետո։ Այնպես որ շնորհակալություն այս ժողովրդին, և մեր բարեկամությունը իսկապես պիտի հարատևի, և ես համոզված եմ, ինչպես պարոն Թամյանն է միշտ ասում ու կրկնում, Աստված մի արեսի, եթե այսօր են վերսկսվեն ռազմական գործողությունները, Եզդի համայնքը պատրաստ է, որովհետև մեր ճակատագիրը նույնն է, կանգնելու այս ժողովրդի կողքը, պահպանելու այս բիբլիական նարյան հողը։ Ես շնորհավորում եմ ձեզ, գալի վրա, այս բայման բարեք ու պիրոս դկը։ Խոշ շխատարի պիշում են ասամ, ոլ է ուտարա։ Խիրխազյա ջմատա հերմանյավ եզգյա, նշկևան ալիքի դա բսակնյա, բկշի ալիքի, համդարի է կատրով կիմետ եմ է ուէ ունի բիա։ Լիլուկ սայա սարը ուէ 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 կատրի ջմատը ես դիա, նավա ջմատը արմենյա դա, դեմլատ արմենիստանը դա բլնդ է, ու իրու եմ բիմնը դվեջնը ջմատը արմենյա ու սարկարի արմենիստանը, ուէքի եմ բնելի եվի ուելատի է բիզն ու աղտերի թոմն, եմ վրա կետխոր նինը, եմ վրա չադվի բադ
اویز نو اختری ما قازن چکری او که هم سر بلند کارن بجن ام بنگی بی والاتین گل جارا جن بکارن دعوی بکن وکی ام بری هفت ها او از باورم وکی هونه جه گلیه من قبول کن گلیه من طالان نکن وکی جماعت ارمانی و قدر ملت مدگره امه که وقتی شکراندنه او از گره حسای ازدگی جه بیجم او لو که ما یک سال نوتی سر خدار اخرا خواهی کرن آخو توبراق ارمانستانه او را که میخواسته بون نکو وکی سه سال پیش دا مهانیسان سر خدانی آخو بره سار دوک از حوک گلی که بیر پیسا بیشم لیازه بیشم قیت بیشی میخواست خواه از سال نوتی ما حوکی پیش گوی خواه با ما بیتیه او که ما سیف فکردار ازدیای وکی هم کرن اوان لکه خواه از سال نوتی اصلا را در ناکن اصلا در اخوان دکلی ناکن جا لازمه شما چمکی هر اولاد اکی ما یک و سر خدانی سور عین آزای ارمانستانه هر یک میرخواست اکه هر یک میرخواست اک بود و هر یکی قدر و حرمت سوا جمعت آمه قازن چکر و اکی سانم دوه کارا بکنه عدد بار روژا بوی نوان لوکی مه یک ویلو نخواشن رو بار دنینینن امجی که برن روژا بوی نوان بنده کشن ببه یکی همه بیشن جمعت ارمانی ها جو و اکی نکو تنه دو سه لوکی مه بو و اکی سر خدانه ناخیب به ده ها اولاد ازجا سر خدانه و هم گره بر بیران نوان تمنه به و اصلاح چی ویده کم او شعره نامه و استندنه اصلاح ویده کم ناهونه بدن و اکی کسلوکس کم بدن چمکی سوار راژی و روشنامه بین اخوای کرنه از وجاره کدنه بمبارک و پیروز دکم اول تمانه است بمبارک پیروز دکم باشکه او منه چهش نهی بکره چمکی بساره ته و اکی ایرو لوکیمه آتنه روا کرنه پیشکش کرنه خلاد کرنه و اکی او لوکیمه یک آتنه کشتنه اواناش بینه پیشکش خلاد کرنه نشکی با آنها نه نبیل کرده این رو بنابرای بخواست که قیز بوکه مجد برای حاضر بیان آنها یک چونه شد و اکی جمعه کارمانی بدیتا خوز کساش به سواورتون پارون ارکال سوچیچ آساخه نازاتا مارتین ماستاکسل نای بیز دویلیر این سامر آچالی کنید بودنورا که لایسون ارکالی نه برو بیتا یه گیره چک سر ارکال سوچ نره یه مر تلا مارتی کس کاپس ماستاکسی میشنورتیم نایی بور آسایش آسیا خاطویانی بور می بود که تو بسیگا آیو مارتی داشت بود آیو ککی نخواد دشنورا باید همائی کی خاطا سا جو تی خیلی کنی آیو شنورا باید آسایش بود آیو بری بلی کی مارگیلی مارتا کانگیر نیر در چاب تانم یک خوز کس بچاسل بود یک روشکا شماس آرگیل میرکارتی چیم اتاناسون این طبقانی نظرم اتاناسون را در یکرا شارن آها بورید شاد صحبازی هرم میل یلتی یه بای جوابتی آمد بلوز درانه آرچاخم باتراز نه برس اسویت آزینی میرس سیچین دو باتفویلسون بای کم بایی چانتیس شارد سواب میر یزدی جو بودن مردگان اینگر نره می مارتو پیسلان بودی هایری هیت میاسیم میگنسیم بارچا اوتاناسون این طبقانه یس این کس مرتنیز یس و یک بارست مردگان اینگر نره هیت میاسیم میک آرچا باشار برن بودیس دلیتی دیزا کاشار دیزا کاشار حاکی بری خرابرستش حاضرورتی چرچانه اوزون ماسم بور ایس میر های یه ویزدی جو بودن می باقتا کس جو بودن Հայ ժողովուրդ է հարգելիներ ես, հայ ժողովուրդը կիրթ է, հայ ժողովուրդը գիտում մարդ է, այս սրոյ վիճակում Քյարեմ Սրոյանը իմ արունակիցն է, իմ զարմինն է, բոլորն են գիտեն, որ օրս թորնա։ Ուզում եմ ասել, մենք հող չունենք տարում, երբ եք մենք մի թիզ հող չենք, մենք սրբություն մարդական ընկերներ ենք ընդեղ գործել, արունը ասել, ադրբեջանցի չպետք եկա, որ դրին որ են դարձակի աշխարհում Իրանա, մենք պատրաստ ենք կանք ու կմնակ ու հաղթելու ենք, ձեր ցավ ուտանում, միասնական, հետց է Ղարաբաղի հայտարարությունը։ Չէ, կազմակերպությունը դիշկեֆիտիվն է դերևինը։ Գսկան խոբան դրվար ռասին։ Դերևին, իրու սավը մլե سواش شهر برده نمی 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 ن
Ցավակցել են ծնողներին, օրենց իրենց որդիներին ու արքեներին, որտեղ